Բարի երեկո, դիկնայք եւ պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի աշնանային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV-ի հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա, հայ ժողովրդի եւ հայրենիք զարգացման հիմնադրամի աջակցությամբ։ Դիկնայք եւ պարոնայք, կարծում եմ, որ եթերաշրջանը բավականին հետաքրքիր է ընթանում եւ համոզված եմ, որ այս խաղը եւս բացառություն չի լինի, քանի որ այսօր խաղալու է մեր ակումբի ամենափորձառու թիմը եւ ես խաղի եմ հրավիրում Լևոն Նիկողոսյանի թիմին, աստղաֆիզիկոս Տիգրան Մաղաքյան, ոսկե եւ մարմարե արծիների մրցանակակից ծրագրավորող Լևոն Գրիգորյան, մարմարե արծիների մրցանակակից կենսաբան Սամվել Խաչատրյան, ծրագրերի ղեկավար Նորա Ալանակյան, նյարդավիրաբույժ Վիգեն Անանյան եւ թիմի ավագ մարմարե արծիների մրցանակակից ծրագրավորող Լևոն Նիկողոսյան։ Լևոն Նիկողոսյանի թիմի դեմ այսօր կխաղան Վահան Հովանիսյանը, Վիգեն Ավետիսյանը, Նունե Գալստյանը, Սուպեր Բլից Գևորգ Դավթյանը, Զարինա Բարսեղովան, Գոհար Մալումյանը, Բլից Արևիկ Աբրահամյանը, Ներսես Հայրապետյանը, Ալինա Ավակյանը, Վագն Պետրոսյանը եւ հարց Յունի Բանկից. Ինչ որտեղ երբ աշնանային խաղեր, հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր, հաշիվն է 0-0, առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Բարի երեկո։ Պարոն Նիկողոսյան, ձեզ հետ չենք հանդիպել ուղիղ 1 տարի։ Այո։ Վերջին 20 տարիների ընթացքում սա երևի թե առաջին դեպքն է, երբ ձեր թիմն այսքան երկար ընդմիջում է ունենում։ Այո։ Կարոտել եք, հուսով եմ։ Շատ, շատ։ Հուսով եմ, վաղաժամ պատասխանով այս անգամ չեք ավարտի խաղը։ Այնքան եք կարոտել։ Հուսով եմ։ Ալինա Ավակյան ձեր դեմ խաղում է, Ալինա Ավակյանը, քիմիկոս Երևանից։ Մի գիտափորձի շրջանակներում գիտնականներն ուսումնասիրեցին միջատների, հատկապես մրջյունների եւ տերմիտների դրական ազդեցությունը Ավստրալիայի եւ Նոր Զելանդիայի չոր եւ երաշտից տուժած շրջանների վրա։ Գիտնականները համեմատեցին ցորենի բերքն այն շրջաններում, որտեղ միջատները ոչնչացվել են, եւ այն շրջաններում, որտեղ միջատների եւ տերմիտների դեմ որևէ կերպ չեն պայքարել։ Պարզվել է, որ չսրսկած դաշտերում ցորենի բերքն աճել է 36%-ով։ Ուշադրություն հարցը. ինչպես կարելի է դա բացատրել։ Ժամանակ։ Ինչ վնասատուներն է ոչնչացնում, միգուցե օքի անցնելը ինչ որ գրիզա իրան որտեղ մաչը տեսողի մեջ չեն փոքր ինչ է խանգարում իրան դիշատ դիշատ ասենք իրան ինչ որ երկրորդ հողի ստրուկտուրան այսինքն ջերի համար կարող է ջուրը ավելի շատ գնա հա 36% դառնալ ավելա քան թե բան որտերի համար ավելի բնորոշ էլի իրան տես մեծ ստրուկտուրա չեն կարող երբ իսկ այն դիշատիչները ովքեր օգտում են տերմիտներին եւ մրջյուններին չէ չէ դաբար ու դրանք են նրանք են դիշատիչները ասեմ միգուցե դրանք են սկելու ժամանակ Սրսկելի ժամանակ դել են սատ։ Ոչ մեն մրջյունները։ Մնաս սրսկելի ժամանակ բոլորն են սատ։ Մրջյունները նույնը բացի գիշատիչից են, որ ոչ լուսլարուն է, սա դի կարող է։ Թերը մուրավի թերմիտը նրանք տարբեր բան են անում։ Երեք հակառակն են, իրանք հողը փոխեցնում են։ Փոխեցնելու հարցը կարող է ավելի դառնալ նաև։ Փոխեցնելու խնդիրն է, հա։ Համ ջրամատակարարման լավանում։ Ասենք գիշատիչի ո՞տի ի՞նչնա, որովհետև ուղղակի ուտը իրանք մեկ ասածս կետ սատում։ Ժամանակ Պարոն Նիկողոսյան, ով է պատասխանում։ Կփորձեմ ես պատասխանել այս հարցին, չնայած որ ունենք մենք երկու վարկած մեկով մրջյուններն ու տերմիտները ոչնչացնում են գիշատիչներին, իսկ մյուսով փխրեցնելն է,
Ես հակված եմ երկրորդ վարկածին, փխրեցնելու վարկածին, որ փխրեցնում են ջրի ջուրը ավելի լավ է հասնում դեպի արմատներ եւ ավելի լավ է բույս աճում։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Նիկոսյան, դուք երևի նկատեցիք, որ նշվեց, որ Ավստրալիան եւ Նոր Զելանդիայի 4 եւ երաշտից ուժած շրջաններում է դա տեղի ունեցել։ Նման 4 վայրերում անձրևորթեր չեն լինում եւ դրանց աշխատանքը կատարում են մրջյուններն ու տերմիտները։ Նրանք փխրեցնում են, փորում են ջրուղիներ, որոնցով ավելի շատ ջուր է հասնում հողին։ 1-0 հոգուտ գիտակների, ինչ որտեղ երբ աշնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Unibank-ը, խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, հեռուստադիտողների եւ գիտակների լուսավոր ապագան ապահովում են Հայաստանի էլեկտրական ցանցերը։ Գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն, այսօրվա խաղի լավագույն գիտակի գրող BSC Բիզնեսի աջակցման կենտրոնի հիմնադիր տնօրեն Սամվել Գևորգյանը նվիրում է 1 րոպե անց հեղինակային գիրքը սեփական մակագրությամբ։ Մենք շնորհակալություն ենք հայտնում նաև Հանրապետության 62 կոտորակ 150 հասցեում գտնվող Նոյան Տապան գրախանութին մեզ աջակցելու համար։ Շարունակում ենք խաղը երկրորդ խաղափուլ։ Պարոն Գրիգորյան, Լևոն Գրիգորյան, այո, մեր խաղում դուք արժանացել եք բոլոր հնարավոր մրցանակների։ Հետաքրքիր է, եղել են արդյոք ձեր կյանքում հիասթափության պահեր, երբ ցանկացել եք ամեն բան թողնել եւ հեռանալ խաղից։ Ճիշտ ասած, եթե ես լինեի այն ֆանատիկ նվիրվածներից, խաղին կարողա եւ լինեի Պարք Աստծո, ես դերևս ինձ հաջողում է խաղը կյանքից տարանջատել, տարբերել, դրա համար այդքան դեռ չեմ ուսահատվել։ Երևի դրա համար եք դուք նաեւ ակումբի եւ հեռուստադիտողների ամենասիրված գիտակներից մեկը։ Դե չհաշված իհարկե գիտելիքները։ Ձեր դեմ խաղում է Գևորգ Դավթյանը, ուսանող Արտաշատից։ Դրանց անվանումն առաջացել է ֆրանսիական Արտուա նահանգի լատինական անվանումից, որտեղ դրանք սկսել են օգտագործել 12-րդ դարից ի վեր։ Մեզ մոտ դրանցից կա մի քանի մարզերում, սակայն առավել շատ դրանք օգտագործվում են Արտաշատում, Արարատում, Մասիսում, Վաղարշավատում եւ Արմավիրում։ Ուշադրություն հարցը. ինչի մասին է խոսքը։ Ունենք պատասխան, պարոն Հովհաննես։ Ո՞վ է պատասխան։ Լսում ենք, պարոն։ Դա արտեզիան ջրհորների մասին է խոսքը։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ֆրանսիական Արտուան նահանգի լատինական անվանումից են իրենց անվանումը ստացել արտեզիան ջրերը։ 2-0 եւ դուք ունեք եւ Լևոն Նիկողոսյանը բերում է նաեւ թիմին 1 լրացուցիչ րոպե։ Դիգնայք եւ պարոնայք, դալիճում ներկա եմ PMI Science գիտահետազոտական կենտրոնի արտաքին հարցերի գտող կառավարիչ Վիկտորիա Պողոսյանը, ինչպես նաեւ Երևանի Պետական Համալսարանի տեսական ֆիզիկայի ամբիոնի վարիչ պրոֆեսոր Արամ Սահարյանը։ Բարի երեկո, հարգելի հյուրեր։ Բարի երեկո։ Դիգին Պողոսյան, PMI-ը որդեգրել է հասարակության հետ արժեքներ տեսելու եւ արժեքներ ստեղծելու գործելավոր։ Արդյոք դա ենթադրում է սոցիալական պատասխանատվության ծրագրերի կազմակերպում, եւ եթե այո, ապա ինչ ծրագրեր եք իրականացնում։ Բարև ձեզ, ուրախ եմ բոլորին տեսնել այստեղ։ Այո, իհարկե, ընկերությունը շուրջ արդեն բավական տարիներ ներգրաված է խոշոր 10 հարկատների շարքում, եւ ընկերության համար կարևոր է, ընդհանուր ընկերության համար շատ կարևոր է սոցիալական պատասխանատվության ծրագրերի մեջ ներգրաված լինել։ Եվ այդ առումով մի քանի ծրագիր կուզենայի նշել։ Անցյալ տարի մենք միացանք ապագա հիմնադրամին, մասնակցեցինք եւ տարատեսակ նախագծեր արեցինք կապված կորոնավիրուսի եւ պատերազմի հետ, տարբեր աջակցության ծրագրեր արեցինք։ Նաև այս տարի իրականացրեցինք ապագայի կառուցում ծրագրի շրջանակներում շատ ընտանիքներին օգնել գտնել բիզնեսում իրենց ուղին, փորձել շահույթ գեներացնել։ Նորեջ նախաձեռնություն արեցինք Հայաստանի HR ասոցիացիայի հետ, եւ շուրջ 1000-ից ավել
պատերազմի մասնակիցներին հնարավորություն տվեցինք, որպեսզի իրենք կարողանան իրենց մասնագիտական կողմնորոշումը եւ գիտելիքը ստանան նոր աշխատատեղեր գտնելու համար, այնպես որ մենք չենք կանգառնում այդ կետի վրա եւ շարունակելու ենք մեր ծրագրերը սոցիալական պատասխանատվության եւ երկրի բարեկարգման ճանապարհին։ Շնորհակալություն։ Շարունակում ենք խաղը երրորդ խաղափուլ։ Արգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով. Երևան, Եղվարդի գճուղի 1, Արմենիա հեռուստատեսություն, ինչ, որտեղ, երբ հեռուստախաղին, կամ info@piart.am էլեկտրոնային հասցեով, ինչպես նաև 3w.tv.gr.am կայքի միջոցով։ Ձեր նամակներում անպայման նշեք հարցի ձևակերպումն ու ճիշտ պատասխանը, տեղեկատվության սկզբնախյուրը, ձեր անուն, ազգանուն, հայրանուն, ինչպես նաև հետադարձ հասցեն եւ հեռախոսահամարը։ Ինչ տարբերություն։ Բլից։ Երեք հարց յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերի։ Բլիցին էլ, սուպեր բլիցին էլ, եթե 1 րոպեի մասին է խոսքը։ Ուշադրություն, առաջին հարցը։ Հերինե Հարթենյանը Երևանից խնդրում է ձեզ ավարտել Լեհ գրող Ստանիսլավ Լեմի միտքը. Նոր աստվածները հներից ժառանգում են եւ նրանց բնորոշ հատկանիշները եւ նրանց թերությունները։ Լավ, պաստման ոնց կլինի, եթե ֆագորեի նոր աստվածները հներից ժառանգում են հատկանիշները, հատկանիշները եւ Նե, պաստման ոնց է հայերը։ Թերը Կակ է դա։ Էլեկտրոնը։ Ինչո՞ սկսեցի։ Հետևորդներին դասը։ Բայց չեք ուզում որ թերությունները։ Թերությունները ժամանակ։ Ժամանակ։ Պատասխանումա Գրիգորյան Լևոնով։ Լսում ենք ձեզ, պարոն։ Եվ դրանց հետևորդներին։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ստանիսլավ Լեմը պնդում էր, նոր աստվածները հներից ժառանգում են եւ նրանց բնորոշ հատկանիշները եւ նրանց հետեւորդներին։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Լուսինե Ազարյանը Երևանից խնդրում է ձեզ ավարտել ճապոնական ասացվածքը. Երբեք չես սովորի, քանի դեռ ինքդ, հուշեմ, որ առանց դա անելու դուք այս հարցին դժվար թե պատասխանեք։ Չես մտածել։ Չես Չի թե տրորվի է կոպիտասս։ Ո՞վ է պատասխանում, պարոն Նիկողոսյան, դուք եք պատասխանում։ Երբեք չես սովորի, քանի դեռ ինքդ չկրկնես։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Կրկնողությունը բոլոր դեպքերում դուք ունեք հարցը քննարկելու հնարավորություն։ Այնպես չէ, պարոն Նիկողոսյան։ Ճապոնական ասացվածքն ասում է, երբեք չես սովորի, քանի դեռ ինքդ խոսում ես, չես լսում, այլ խոսում ես։ 2-1 հոգուտ դիտակների։ Լուսինե Ազարյանը Երևանից բերում է առաջին միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Unibank-ից։ Իսկ մենք շարունակում ենք խաղը 4-րդ խաղափուլ։ Всё. Մոռացանք։ Պարոն Մաղաքյան։ Այո։ Լևոն Նիկողոսյանը մեր ակումբի ամենափորձառու ավակներից է, ինչպես դուք ամենափորձառու խաղացողներից եք։ Սակայն ասում են Լևոնը շատ բարդ բնավորություն ունի։ Հեշտ է նրա հետ խաղալ։ Խաղալը հեշտ է, այ պատրաստելը մի քիչ դժվար է։ Խաղերը, խաղերը։ Մարզանքները բաներ,
Դե եթե մարզանքներում դժվար չլինի, խաղալը հեշտ չի լինի, պարոն Մարաջան։ Դե ասում եմ։ Ձեր դեմ խաղում է Զարինա Բարսեղովան։ Մարմարե Արծվի կրկնակի մրցանակակիր, դիվանագետ Մասիսից։ Ճապոնիայում Տոկուգավայի վարչակարգի քաղաքականությունը, որն իրականացվել է 17-րդ դարի սկզբից ընդհուպ մինչև 19-րդ դարի երկրորդ կեսը, հիմնված էր հասարակության բաժանման և շերտավորման վրա։ Այն փակ էր, բոլոր հրովարտակներն արձակվում էին գրավոր փաստաթղթերով։ Այս ռեժիմին փոխարինելու եկած Մեյդզի կայսեր նորարարությունների և բարեփոխումների վարչակարգը ձգտում էր առավելագույն թափանցիկության։ Քաղաքական գործիչները կանգնել էին ազգի միասնականությունն ապահովելու խնդրի առաջ։ Ուշադրություն հարցը. Ինչն էր բացակայում Տոկուգավայի ռեժիմի օրոք ճապոնական քաղաքներում և անհրաժեշտ դարձավ Մեյդզիի կառավարման ժամանակ։ Հրապարակները։ Ջոր, գրավոր, գրավորը ինչ կապ ունի։ Գրավորը Ժամանակ, պարոն Նիկողոսյան, ով է պատասխանում։ Նորա Ալանակյանը։ Լսում ենք ձեզ, տիկին Ալանակյան։ Ինչքան մեզ թվում է, որպեսի ապահովի, որպեսի դա ապահովի հրապարակայնությունը, դա պետք է լինեն հրապարակներ, վայրեր, և որտեղ որ կարող են ներկայացվել այս գրավոր, այս վարճարական, այո։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Հովազդային բանավահանակներ։ Մինչ Մեյդզիի ժամանակաշրջանը, տիկին Ալանակյան, ճապոնական քաղաքներում չկային հրապարակներ, բայց Մեյդզիի կառավարման ժամանակ դրանց անհրաժեշտությունն առաջացավ, քանի որ հրապարակում ճապոնացիները կարող էին հավաքվել և միասնականության զգացում ապրել։ 3-1 Դիկնայք և պարոնայք, դահլիճում ներկա է Յունիբանկի նախագահի առաջին տեղակալ Արարատ Ղուկասյանը։ Բարի երեկո, պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ մեր դահլիճում, պարոն Ղուկասյան։ Ես հասկանում եմ, որ մեր այս թիմը իրոք շատ ուժեղ է, եթե 20 տարի է փաստացի խաղում է միայն հայկական հեռուստաակումբում, իսկ իրականում նրանք շատ ավելի շուտ են սկսել խաղալ այս խաղը։ Ձեր կարծիքը այս թիմի մասին և ձեր մաղթանքը այս թիմին։ Թիմը ուժեղ է, փորձառու, բայց խաղը արջևում է, ինձ թվում է հեռուստադիտողները հաղթելու հնարավորություն ունեն։ Մեզ բոլորիս մաղթում եմ հետաքրքիր խաղ։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, որպես հեռուստադիտողների պաշտպան, իրական պաշտպան, պարոն Ղուկասյանը իհարկե հաջողություն մաղթեց առաջին հերթին հեռուստադիտողներին։ Շարունակում ենք խաղը 5-րդ խաղափուլ։ Տիկին Ալանակյան, անցյալ եթերաշրջանում Մարմարե Արծվի արժանացավ Սերգեյ Աբրահամյանը, այն ժամանակ ես ասացի, որ ակումբում կան մի քանի դիտակներ, որոնց կարծում եմ, որ եթե չստանան Մարմարե Արծվին մոտակա ժամանակներում, պետք է շնորել հատուկ պատվավոր Մարմարե Արծվին, դրանցից մեկն էլ դուք եք, Տիկին Ալանակյան, կարծում եմ։ Ամեն դեպքում շնորհակալություն, պարոն հաղորդավար, ձեր բարի խոսքերի համար։ Օպա։ Ի
դեպ այդ բարերից հետո Սերգեյը ստացավ իր մարմարի արձիվը, նվաճեց ավելի շուտ։ Ձեր դեմ խաղում է Գոհար Մալումյանը, տնտեսագետ Երևանից։ 2020 թվականը շատ ծանր դասավորվեց ամբողջ մոլորակի համար։ Կենթանի շփումն իր տեղը զիջեց առցանց գործունեությանը, որտեղ ինտերնետից, այդ թվում դրա որակից, շատ բաներ կախված։ Ուշադրություն հարցը. Եթե հավատանք հետազոտողներին, ինչ բարդույթ սկսեց ձևավորվել շատ մարդկանց մոտ ժամանակ։ Բարդույթ կոմպլեքս։ Ինչ բարդույթ սկսեց ձևավորվել։ Որակի ինտերնետի, որակի երկրի կապը։ Որ ինտերնետը կկտրվի, էխոյի կկտրվելու։ Այ որ նրանք ես լավ չեմ լսում։ Չէ, որ կկտրվի ինտերնետը։ Դա լավ, դա ֆոբիա է, ոչ թե ֆոբիա։ Լավ, օքեյ։ Որ լավ չեն երևում էկրանին։ Լավ չեն երևում էկրանին։ Երևալիս լսելը։ Հա, լսել եմ բարդույթ։ Որովհետև մեծ ջոկեր, մեծ ֆոտոգենիկ իմիջից գիտեք, չէ՞, որ գիտեք, չէ՞, որ պլաստիկ վիրահատումներ են սկսել անել անգամ տղամարդիկ։ Կինոգենիկ է զարգանում։ Ինչքի հետևի տեղը։ Ինտերնետոգենիկ։ Բնակարանը, ինչ որ երևում այն տարի, ինչ որ երևում է էկրանին։ Չէ, չէ, ֆոնենդերում։ Դալշը։ Դալշը, լավ հասկացան։ Այլ ժամանակ է տված, երբ են իրանք միան։ Ժամանակ, պարոն Նիկողոսյան, իմ կարծիքով ճիշտ վարկած տվեց Սամվել Խաչատրյանը, կփորձի ինքը պատասխանի։ Լսում ենք ձեզ, պարոն Խաչատրյան։ Մեր կարծիքով, պարոն հաղորդավար, խոսքը գնում է էկրանին վատ Երևանի բարդույթի մասին, կամ իրանց կարծիքով վատ Երևանի բարդույթի մասին։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Տիկին Ալանակյան, այո, իդեպ շատերը նույնիսկ որոշեցին դիմել պլաստիկ վիրահատության և դա կոչվում է զում դիսմորֆիա։ Մնացածը բոլորը պատմեցին։ 4-1 վեցերորդ խաղափուլ։ Պարոն Խաչատրյան, այո, պարոն հաղորդավար, ինչն է ձեզ ավելի շատ օգնում մեր խաղին մասնակցելու ընթացքում, կենսաբանի դիպլոմը, թե բանկային աշխատողի հմտությունները։ Բալասը երկուսն էլ օգնում է, պարոն հաղորդավար։ Իսկ էլ ինչն է օգնում այդ դեպքում։ Սերը դեպի այս խաղը, պարոն հաղորդավար։ Օրինակ Լևոն Գրիգորյանն ասեց, որ ինքը ֆանատիկ չի, նաև դա է օգնում։ Իսկ ձեր մոտ դա ինչպիսի սեր է։ Հոխադարձ ռոմանտիկ սեր է, պարոն հաղորդավար։ Ձեր դեմ խաղում է Նունե Գալստյանը, ինժիներ Երևանից։ Տարբեր ժամանակներում հոլանդացի ֆուտբոլիստ Յոհան Կրոյֆը և Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջիմի Քարտերը լրագրողներից ստացել են փրկիչ մականունը։ Ուշադրություն հարցը. Ինչի շնորհիվ են նրանք արժանացել նման պատվի։ Փրկիչ սպասիտել։ Դա բայց ի՞նչն է, ում փրկեց։ Կրոյֆ, ասենք թե Քարտերի ժամանակ ի՞նչ ա եղել, դա բուսին ֆուտբոլը։ Միրոպե, Կրոյֆ չի նշանակում Կրուս, բան, խաչ։ Խաչ չի նշանակում Կրոյֆ։ Կարող է իրանք հասած սիրել են սենս կան Հիսուսին նմանել, ասենք փրկչի արծանի նման։ Ջոր Կրոյֆ կարողա խաչ նշանակի։ Կրոյֆ բլ։ Չէ, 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 նշանակի բառը։ Կստի խաչ կաղալի։ Խաչ, խաչ։ Դա օքեյ, դա Քարտեր, Քարտերը կա։ Քարտերը պլոտնիկի շատ վերջ։ Ա, պլոտնիկ։ Это карпентер. Карпентер, че? Карпентер. Лав. Так это, который телеги. А синга пошли, что иран зовут мам карпентер, да? Джимми Карпентер. 70-аканерин. Галан что асто это. Jesus Christ Superstar. Ինչո՞ւ մի բան անում է Յոհան նկարները։ Կրոյֆի նկարները ինչ որ մեկը տեսել է։ Ես ասում եմ, Ջեսուս Քրիստոս։ Յոհանան կարծեմ Աստծո երկուսն է Ջեսի։ Հա, Ջեսի, Ջեսուս Քրիստոս։ Շո, Ջեսի։ Քո ասածնա։ Ինչ պարոն հաղորդավար։ Այո, լսում ենք ձեզ։ Կպատասխանի Վիգեն Անանյան։ Լսում ենք ձեզ, պարոն Անանյան։ Ես կփորձեմ պատասխանել, ներողություն եմ խնդրում իմ վատ հայերենի համար, բայց
Երկուսի անունները, ինչքան հիշում եմ, Jimmy Carter եւ Cruyff-ի անունը ցավոք սրտին հիշում, սկսվում են J եւ C տարերով, այսինքն Jesus Christ. Ամենապարտիչ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ֆուտբոլիստ Johan Cruyff-ը եւ Միացյալ Նահանգների նախագահ Jimmy Carter-ը լրագրողներից ստացել են փրկիչ մականունը, քանի որ երկուսն էլ իրենց մայրենի լեզվում ունեն JC լատինատար սկզբնատառերը, ինչպես եւ ամենափրկիչ Հիսուս Քրիստոսը, Jesus Christ. Ring back. Ձեր հետ խաղալ չի լինում, այսպես չի կարելի։ Միքնայք եւ պարոնայք, իսկ մեր դալիճում ներկա է հայրենիք զարգացման հիմնադրամի ներկայացուցիչ Լուսինե Ժամհարյանը։ Բարի երեկո, Տիկին Ժամարյան։ Բարև ձեզ։ Տիկին Ժամարյան, դուք առաջին անգամ եք մեր դահլիճում։ Էներգետիկան ինչպիսին է դահլիճի։ Շատ դրական, իդեպ շատ ուրախ եմ, որ հենց առաջին անգամ ներկա եմ գտնվում այսպիսի գիտակների խաղին եւ մեծ բավականություն եմ ստանում խաղից։ Այս ընթացքում փորձեցիք դուք ինքներդ պատասխանել հարցերին։ Քանի որ ես տարիներ շարունակ հեռուստացույցից այն կողմ միշտ հետևել եմ խաղին եւ միշտ փորձել եմ տանը հենց ինքս պատասխանել, այստեղ նույն իրավիճակն է ինձ ստվում է։ Ես հասկանում եմ, բայց ստացվեց ձեզ մոտ։ Երկու անգամ համընկել եք։ Երկու անգամ համընկել է, բայց ասեք, որ հեռուստացույցից այն կողմ թվում է շատ ավելի հեշտ, քան դալիճում։ Միանշանակ։ Շնորհակալություն Հայրենիք հիմնադրամին մեր խաղին աջակցելու, գիտակներին, հեռուստադիտողներին աջակցելու համար։ Ինչ որտեղ երբ աշնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Unibank-ը, խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը։ Հեռուստադիտողների եւ գիտակների լուսավոր ապագան ապահովում են Հայաստանի էլեկտրական ցանցերը։ Գովաստ Armenia TV-ի եթերում։ Բիգնայք եւ պարոնայք, մեր խաղին ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության էկոնոմիկայի եւ ֆինանսների տնօրեն Արմեն Արշակյանը։ Բարի երեկո, պարոն Արշակյան։ Բարի ձեզ։ Արուն Արշակյան, ինչ ընթացքում է միջազգային ֆինանսական կազմակերպությունից վարկերի ներգրավման գործընթացը։ Մեր համագործակցությունը միջազգային բանկերի հետ շարունակվում է։ Միջայժմ մենք արդեն իսկ գտնել ենք գրավել 220 միլիոնի ներդրումային վարկեր եւ սեպտեմբերի սկզբին մեզ հաջողվեց նոր վարկ ներգրավել։ Դա հիմնականում երկու բանկերի հետ համագործակցություններ՝ Ասիական զարգացման եւ Եվրոպական զարգացման բանկերի հետ, ինչպես նաև այժմ բանակցություններ ենք վարում ֆինանսական միջազգային կորպորացիայի հետ եւս 20 միլիոն դոլարի վարկի ներգրավման ուղղությամբ։ Շնորհակալություն, պարոն Արշակյան, իսկ մենք շարունակում ենք խաղը 7-րդ խաղափուլ։ Պարոն Անանյան, այո, ձեր դուստրը Վիկտորիան ժամանակին ակտիվորեն մասնակցում էր մեր հեռուստախաղին։ Նա ներկա է հիմա դալիճում։ Ինչ եք կարծում, ինչ որտեղ երբ խաղն օգնում է սերունդների դաստիրակության հարցում։ Իհարկե, մի աննշանակ։ Վիկտորյան, քեզ դաստիրակումա։ Այո, եւ արդեն մեր իմ փոքր տղեն ինքն էլ կամացած միանում է մեր այս կյանքին։ Իհարկե, ձեր դեպքում, եթե չեմ սխալվում, ոդվում հակառակն է։ Նա է ձեզ բերել խաղի, ոչ թե դուք նրան։ Այո, շատ ճիշտ է։ Ձեր դեմ խաղում է Վահան Հովանիսյանը, փաստաբան Երևանից։ Ուշադրություն, հարցը. Ինչ նպատակով են Հայաստանի որոշ շրջանների գյուղերում գարնանը թթենու ծառերի ճյուղերից ջրով լի շշեր կախում։ Պահո Թթենին հենց։ Թթենին, որ մեղուները Պատկակի մի դիր։ Պատտոտովնիկը Շոնկովից։ Բանից, ծառերից, ճյուղերից։ Իրո բանը, այսինքն շերամագործության համար կարող է։ Շերամագործության համար կարող է։ Հետո գառնանը, գառնանը դեռ չկա թութը։ Այսինքն ամառվա սկիզբը։ Լանաշիկում միջատների համար։ Փոշոտման համար։ Փոշոտման։ Չգիտեմ։ Ահա որ լավ, որ ասեմ, շատ լինի։ Լավ փոշոտ։ Լավ, հասկացանք, որպես բանը։ Որքա շերամը, շերամը որ բանանի, այնտեղ զարգանա։ Միգուցե խրտվի լակիպես։ Արևը ավելի լավ կոնալի, ատրաժենիա ոտ լինս էլի լավ, ատ լինս։ Խրտի լակի պես, որ վախենան փրչունները փախնեն, խրտի լակի պես։ Սրտի շերամի համար ավելի լավ չի ժողով։ Իսկ տակասնելը ոչ չի։ Շերամագործության համար։ Որպես շերամագործություն ես չեմ լսել Հայաստանում։
Բայց օրինակ բանը որ տականա, միգուցե տականա կամ լուսավորվի ավելի լավ։ Կամ լուսավորվի տականա։ Տականա չի ասում, բայց ինքն ինչու միայն այդ ձեր։ Պարոն Նիկոսյան, պարոն հաղորդավար, ով է պատասխանում։ Վարկած մի հատ էս մենք 1 րոպե էլ ունենք, կարելի է մենք դուք վերցնում եք։ Այո։ Այդ դեպքում ես կրկնեմ, էլի եթե կրկնեմ հարցը եւ ձեզ կտամ լրացուցիչ 1 րոպե լրություն։ Ինչ նպատակով են Հայաստանի որոշ շրջանների գյուղերում գարնանը թթեն ու ծառերի ճյուղերից ջրով լի շշեր կախում։ Մեկ լրացուցիչ Սամունջան, դե դու էլ պատասխան։ Դե չգիտեմ, եթե ուշ տա։ Սրտարարություն, ասա։ Ինչի՞ թուրի պատկա։ Որտե՞ղ է թուրը ճիշտ իմաստնած։ Հա, դե չեմ իմանում, մեկ։ Իսկ կարո՞ղ է խմելու համար պաուկը որ խմի։ Ո՞վ խմի։ Պաուկը, բացի այդ ջրից չի կարա խմել։ Ո՞նց մտնի ջրի մեջ։ Պաուկը չէ, բանը։ Կարո՞ղ է որ ծանրանա, կարո՞ղ է որ ծանրանա ու լավ նստի։ Խարկը կախի։ Լագիչն է։ Տակացման էֆեկտով։ Ո՞վ է պատասխանում։ Սամվել Խաչատրյան։ Լսում ենք ձեզ, պարոն Խաչատրյան։ Պարոն հաղորդավար, իհարկե վստահ չենք, բայց ավելի լավ արկած մենք չունենք։ Միգուցե դարվում է որոշ հենց հյուսային շրջանի գյուղերում, ուրեմն ցերեկո ընթացքում այդ ջրով լի շշերը տականում են եւ հետագայում, ասենք, կամ գիշերը, կամ ցերտահացների ժամանակ այդ տակածած, այսպես ասենք, ну, տակությունը պահում է ծառերը, որպեսզի նրանք չծրտարվեն։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Իդեպ թթենին ամենտեղ չէ որ աճում է, օրինակ Վանաձորում թթենի չի աճում։ Այսինքն առավել եւս ավելի ցուրտ տեղերում թութ չի աճում։ Բայց գոտիականություն կա։ Ճիշտ է, կա գոտիականություն։ Ես չեմ ուզում հատկապես ձեր հետ Տիկին Հալանակյան այդ հարցերում վիճել։ Պարոն Խաչատրյան, հիշում եք երկրորդ րոպեի վերջի հատվածը քննարկման։ Պարոն Մաղաքյանը ասեց, իսկ ինչու թթենի, որից հետո Տիկին Ալանակյանը ասեց, մի գուցե որ ինչ լինի Տիկին Ալանակյան։ Չի հիշում ինքը։ Չեմ հիշում արդեն։ Ես հիշում եմ, մի գուցե որպիսի ճյուղերը ճկվեն։ Ահա, ոքե։ Ահա, այդ ասել եմ։ Ու մենք ասենք, որ քար կարող ենք կախել։ Թթենու ճյուղերը ուղահայաց վերև են աճում սովորաբար, ինչը դժվարացնում է թութ հավաքելը, այլ կերպ ասած, թափ տալը, կախված շշերի պատճառով ճյուղերը սկսում են կորագծով ներքև աճել, ինչն էլ հեշտացնում է թթի հավաքման գործընթացը։ 5-2, քարը դժվար է կապվում, շիշը հեշտ է, ահա այդ վերևի հատվածից պարզապես հեշտ է կախել։ Մանուվանիսյանը բերում է երկրորդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար յունի բանկից։ Շարունակում ենք խաղը 8-րդ խաղափուլ։ Դե հետո պետք է լինեն ինչ-որ հարցեր, որին դուք չեք պատասխանում։ Ո՞վ ասեց։ Ձեր դեմ խաղում է Վիգեն Ավետիսյանը, խոհարար Էջմիածնից։ Ուշադրություն, Սև արկղ։ Աֆրիկացիները մացառախոզին, ձիկաբրազին անվանում են չուկ-չուկ։ Իսկ այն, ինչ եվրոպացիները ներմուծեցին Աֆրիկա 20-րդ դարի սկզբին, աֆրիկացիները սկսեցին անվանել չուկ։ Իսկ մենք թաքցրեցինք այն Սև արկղում։ Ուշադրություն, հարցը. Ինչ է Սև արկղում։
Բաների հետ կապված, ավելի քիչ չնա, ասեղների հետ կապված, ժողովրդի հետ կապված, սպիցը, վիզայի սպիցը, շուղեր կարող է լինի, 27 դարում են ներմուծը, չէ, ժողովրդում, հնարավոր է շուղեր, ժողովրդի չեն հանող բան, 27 դարը ինչ չէ, բանը, շարիկը վերուշքի մոգուտ բս, չասը небо, боже, ծակելու համար, ներարկիչ, թոդիկի, ներարկիչ, սպրիս, բարելի է, այո, դավան, Ով է պատասխանում պարոն Գրիգորյանը։ Լսում ենք ձեզ պարոն Գրիգորյան։ Դե ճիշտ ասած համոզված չեմ, մեջից չի երևում, բայց հավանաբար ներարկիչ է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Գրիգորյան։ Պարզ է, չէ՞, որ Չուկը Չուկ բարի հոգնակին է։ Ասեղները շատ են։ Այսինքն անվանումը նշանակում է շատ ասեղներ։ Ձևարկում բացենք այն։ Ասեցի՞ լավ։ Ներարկիչ է 6-2 Լևոն Գրիգորյանը բերում է հաղթական 6-րդ միավորը իր թիմին ես արձանագրում եմ գիտակների հաղթանակը եւ նշում հաղթողների անունները Տիգրան Մաղաքյան Լևոն Գրիգորյան Սամվել Խաչատրյան Նորա Ալանակյան Վիգեն Անանյան Եվ թիմի ավակ Լևոն Նիկողոսյան։ Պարոն Արշակյան, եկեք միասին։ Որոշենք, ով է այսօրվա խաղի լավագույն գիտակը։ Դժվար հարց է, հասկանում եմ։ Դժվար հարց է։ Բնականաբար թիմը շատ ուժեղ խաղաց, ու սենց հավասարակշռված թիմա, ու ես իմ ձայնը կտայի իհարկե Նորային։ Այսօրվա խաղի լավագույն գիտակ է ճանաչվում Նորա Ալանակյանը և ստանում է Սամվել Գևորգյանի 1 րոպե անց հեղինակային գիրքը սեփական մակագրությամբ։ Պարոն Ղուկասյան, Սամվելը իմ համակուրսեցին է, պետք է ասեմ, երկեք ես չգիտեի Տիկին Ալանակյան, այդպես է ստացվել։ Պարոն Ղուկասյան, կարծեք թե ձեր գործը ավելի հեշտ է, պետք է ընտրենք լավագույն հարցի հեղինակին։ Հիշեցնեմ հարցերը Լուսինե Ազարյան ճապոնական ասացվածքի մասին եւ Վահան Հովանիսյան թթենու մասին հարցերով։ Իմ կարծիքով ավելի հետաքրքիր էր ճապոնական հրապարակների վերաբերյալ հարցը։ Հրապարակը չէ, սա ասացվածքն է, հրապարակ ճապոնական ասացվածքը։ Այո։ Լավագույն հարցի հեղինակ է ճանաչվում Լուսինե Ազարյանը եւ ստանում է լրացուցիչ 50,000 դրամ գումար Յունիբանկից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։